Իհարկե, իհարկե։ Խնդրեմ, ձեր հարցը։ Շնորհակալ Պապիկյան, տիկին Ավանեսյան, Բաքվում գտնվող մեր գերիներից շատերը գիտեն, որ առողջական խնդիրներ ունեն, վերջերս էլ Ռուբեն Վարդանյանն էր, հա, հատուկ բուժման կարիք ունեցողների վայր տեղափոխվել, ես ուզում եմ հասկանալ, ձեր նախարարությունը հետաքրքրվում է, թե ինչպես են Բաքվի բանտերում գտնվող մեր գերիները, արդյոք Ադրբեջանի ձեր գործընկերների հետ խոսում եք հասկանալու համար նրանց վիճակը։ Եվ մեկ հարց, քանի որ դուք քաղաքական թիմի մաս եք, ընտրական ցուցակի երրորդ անձն եք, այսօր Ադրբեջանից պատվիրակություն է եկել Հայաստան, տեղյակ եք արդյոք սահմանազատման հանձնաժողովի անդամներ են, ինչ նպատակով են եկել այստեղ Հայաստան և ովքեր են կազմում, որովհետև մամուլում տեղեկություն կար, որ Ադրբեջանի փոխվարչապետն է։ Նախ ասեմ, որ մեր հայրենակիցների թե առողջական եւ թե մյուս բոլոր հարցերով արտաքին գործերի նախարարության համակարգմամբ մշտապես աշխատանքները ընթանում են եւ այս մասով վստահեցնում եմ, որ թե միջազգային ուրեմն իրավունքի եւ թե բոլոր հնարավոր հումանիտար խողովակներով մեր արտաքին գերատեսչության համակարգմամբ ուշադրության կենտրոնում է։ Այս մասով այսքանը, որովհետև ես նշում եմ եւ ասում եմ, որ այս աշխատանքները որևէ վայրկյան չեն դանդաղում, հապաղում, այլ մշտապես մեր կառավարության ուշադրության կենտրոնում են։ Հաջորդիվ նշեմ, որ ձեր ուրեմն նշած պատվիրակության մասով չունեմ տեղեկատվություն, դա եւս երևի իմ գործընկեր արտաքին գործերի նախարարության ուղղվող հարց է, այսքանը չունեմ պատասխան դրան, որովհետև ինձ վերաբերելի հարց չէ այս պահին։ Խնդրեմ ձեր հարցը։